Մեզ բազմաթիվ ուժեր, անհատներ, կուսակցություններ, այն մարդիկ, որոնք համաձայն չեն հանրապետական մակարդակով քաղաքացիական պայմանագիր կոչվող իշխանության հետ, իր ղեկավարի հետ, նույնի ներկայացուցիչների հետ տեղական մակարդակով աջակցում են տարբեր ձևաչափերով, իրանց խորհրդով կլինի, համակիրների քարոզչությամբ կլինի, բազմաթիվ այլ ձևաչափերով աջակցում են, քանի որ Խաչիկ Մանուկյանը եւ իր թիմը, սա օբյեկտիվ գնահատականներն են, հենց տվյալ մարդկանց ֆավորիտն է տվյալ ընտրություններում, եւ եթե մենք անենք ամեն ինչ ճիշտ, եթե այն ինչ որ պլանավորվել է, գրագետ քարոզչությունը, Վաղարշապատ համայնքի բնակիչների հետ շփումը լինի այնպիսի ակտիվ, ինչպիսին որ ծրագրվում է, մենք ունենալու ենք այստեղ նոր իշխանություն, ունենալու ենք իշխանափոխություն եւ նոյեմբերի 16-ին դրանով մեկնարկելու է Հայաստանում մի նոր ալիք քաղաքացիական պայմանագրի իշխանազրկման, որը կարծում ենք նաեւ իր հանգուցալուծումը պետք է ստանա հաջորդ տարի կայանալիք խորհրդարանական ընտրություններին։